Մարտի 10-ին տեղի ունեցավ Սևան խոշորացված համայնքի ավականու առաջին նստաշրջանի երկրորդ նիստը։ Նախքանորակարգային հարցերին անցնելը Սևան համայնքի ղեկավար Սարգիս Մուրադյանը տեղեկացրեց, որ Սևան խոշորացված համայնքի կողմից Հայաստանի Հանրապետության կառավարությանն ուղարկված բոլոր սուբվենցիոն ծրագրերը հավանության են արժանացել։ Արդեն սկսվել են Գագարինի մեծ ջերմոցային տնտեսության կառուցման հողային աշխատանքները, իսկ Երևան քաղաքի բնակիչ Ավետիք Գեգորյանն իր նախաձեռնությամբ և ցանկությամբ Սևանի մանկապատանեկան մարզադպրոցին նվիրել է բազմաֆունկցիոնալ մարզասարք և վածքուղի։ Նիստի օրակարգային հարցերը շատ էին, ավականին հաստատեց և թողեց ամփոփող Սևան խոշորացված համայնքի Սևանի և բնակավայրերի համայնքային սեփականություն հանդիսացող հողերն աճուրդ վաճառքի միջոցով օտարելու, վարձակալության կամ կառուցապատման իրավունքով տրամադրելու գները, սահմանեց հողօգտագործման, բնակելի և ոչ բնակելի տարածքների, հողօգտագործման վարձավճարներն ու այլ տեղական վճարները դարձյալ թողնելով ամփոփող, ավականու որոշման փողատարածքների և շենքշինությունների նշանակությունները համապատասխանեցվեց Սևան համայնքի գլխավոր հատակագծի լրամշակման, բնակավայրերի ներառմամբ նախագծի պահանջներին, ըստ գոտիավորման։ Ավականու որոշմամբ կստեղծվեն և կհամալրվեն Սևան համայնքի վարչական սահմաններում գտնվող ներառյալ արդեն բնակավայրերը, հողամասերը վարձակալության և կառուցապատման իրավունքով տրամադրելու նպատակով մրցույթների կազմակերպման համար, իսկ մյուս կետով նաև աճուրդային կարգով ուտարելու համար մրցույթային և աճուրդային հանձնաժողովների կազմերը։ Իրանց բալանսին համաձայն, ինչքան հող կա համայնքային սեփականություն, ներկայացում ենք այս ավականու նիստի հաստատմանը, մնացած առանձին ըստ վկայականների ամեն համար վկայական կառազմ ասվի, ամեն բնակավայրի համար առանձին վկայական քամի տվյալ հողատարածքի համար ու կներկայացվի աճուրդը։ Այս պահին աճուրդային ներկայացնում են գները, քանի որ բնակավայրերը առանձին են, առանձին բարձելեռնային ընդունում են 50%-ի չափով աճուտի մեկնարկային գինը, իսկ մնացած լեռնային մասերում ընդունում են 100%-ի չափով աճուտի մեկնարկային գինը։ Սևան համայնքի ավականու որոշմամբ Սևանի համայնքապետարանը կոտարի իր սեփականություն հանդիսացող ավտոմեքենաներ, որոնք նախկինում օգտագործվել են գյուղերում։ Ավականին հաստատեց նաև մի շարք կարգեր, որոնք այսուհետ գործելու են Սևան խոշորացված համայնքում։ Դրանք են Սևան քաղաքային բնակավայրում տնային կենդանիներ պահելու և հաշվառելու կանոնները, հատկապես գյուղատնտեսական կենդանիներ պահելու առանձնահատկությունները։ Արգելվում է կենդանու ազատ կամ կապված առուտը դրա համար չնախատեսված վայրերում, մասնավորապես փողոց, զբոսայգի, ուրակ, տնամերձ տարածք։ Տիրապետողները պարտավոր են հիվանդությունների կախման նպատակով ապահովել համապատասխան անասնաբուժական միջոցառումների իրականացումը։ Մենք բոլոր բնակավայրերում և Սևան քաղաքում ունենք անասնաբուժներ, որոնք ժամանակ առ ժամանակ ընդունված կանոնակարգով և օրենսդրությամբ կատարում են նաև պատվաստումների գործառույթները։ Սույն կանոնների խախտումն առաջացնում է վարչական իրավախախտումների վերաբերյալ Հայաստանի Հանրապետության օրենսդրությամբ և օրենքով նախատեսված պատասխանատվություն։ Մյուս կարգը վերաբերում էր Սևան համայնքի վարչական տարածքում հանրային սննդի կազմակերպմանը և իրականացմանը, և երրորդով կանոնակարգվում է համայնքում հանրային բաց լսումների և քննարկումների կազմակերպումն ու անցկացումը։ Հաստատվեց նաև Սևանի համայնքապետարանի խնամակալության և հոգաբարձության հանձնաժողովի քանակական և անհատական նոր կազմը, որտեղ կընդգրկվեն 5 ավականու անդամներ և բնակավայրերի բոլոր վարչական ղեկավարները։ Նիստի վերջում Սևան համայնքի ավականին առաջին նստաշրջանի երրորդ նիստի օր սահմանեց 2022 թվականի ապրիլի 12-ը ժամը 11-ին, ինչպես նաև քննարկեց քաղաքացիների դիմումները, իսկ ֆիզիկական և իրավաբանական անձանց հողի և գույքահարկի գծով մայր գումարների վճարման դեպքում զիջեց տույժերը։ Սուրեն Բարսեղյան, Վարան Ոսկանյան, Կեղամաուր։